Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է նոյեմբերի 9-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Նաև տեսանյութի ավարտին կլինի օրվա ծնվածների համար հակիրճ տեղեկատվություն։ Հարգելի խոյեր, խնայեք ձեր ուժերը, քանի որ օրվա ընթացքում ձեզ շատ մեծ բաներ են սպասվում։ Հնարավոր է շահավետ առաջարկներ ստանաք։ Լավ ժամանակ է բարեգործություն անելու համար։ Ուշադրություն դարձրեք անպայման այսօր ձեր առողջությանը։ Չպետք է ամեն ինչից անհանգստանաք։ Օրվա վերջում ձեզ արդեն ավելի լավ կզգաք։ Ձեր օրվա կարևոր ժամն է 17:30-ից մինչև 18:00, իսկ գույնը դեղինը։ Ոմանք կարող են անսպասելի հանդիպել իրենց սիրելիին որևիցե անծանոթ վայրում։ Հարկավոր չէ սկանդալ սարքել, պարզեք թե ովքեր են նրանք։ Դա կարող է լինել գործընկերը, նաև բարեկամը։ Ովքեր միայնակ են, կարող եք ամբողջ օրվա ընթացքում մտածել այն անձի մասին, ում հենց նոր եք հանդիպել։ Եթե ցանկանում եք բարձրացնել ձեր աշխատավարձը, ապա այսօր կարող եք խոսել ձեր տնօրենի հետ։ Ոմանք կարող են նաև գումար աշխատել մարդուկներից։ Ոմանք նաև կես դրույքով աշխատանք կգտնեն։ Շուտով կավարտվի այս չնչին անհաջողությունների շրջան ձեզ համար։ Ովքեր պարտքով գումար էին տվել և չէիք էլ մտածում, հույսել չունեիք, որ կվերադարձնեն, այսօր հնարավոր է, որ վերադարձնեն։ Եթե վարկ ունեք և մոռացել եք այն վճարել, ապա այսօր ձեզ կհիշեցնեն այդ մասին։ Միայն ձեզ հանգիստ է այսօր հարկավոր, ուրիշ ոչինչ։ Ձեր նյարդերն էլ հանգիստ պահեք։ Հարգելի ցուլեր, այսօրվանից սկսվում է անցումը նոր կենսամակարդակի։ Դուք հաջողություն կունենաք ձեր մասնագիտական ոլորտում, նաև անձնական կյանքում։ Որոշ մարդիկ կվերանան ձեր միջավայրից։ Եվ նոր ծանոթությունները ավելի շատ դրական լիցքեր կտան ձեզ։ Փորձեք բավականաչափ քնել։ Եթե ունեք գլխացավեր կամ միգրեն, ապա այսօր կարող են զգացնել տան։ Եղեք ավելի շատ մաքուր օդում և ավելի հաճախ օդափոխեք սենյակը։ Ոմանք այսօր իրենց կարող է հիասթափված և նյարդայնացած կան։ Դրա պատճառը կարող է լինել այն, որ վերջերս չնայած ձեր լավագույն ջանքերին, ամեն ինչ կարող է չդասավորվել այնպես, ինչպես որ դուք էիք ցանկանում։ Դա մեր գող չեք լինի։ Հարկավոր չէ երկար մտածել դրա մասին։ Օրվա հաջողակ ժամը 13:20 րոպեից մինչև 15:00-ն է, իսկ գույնը սպիտակը։ Ովքեր սիրում են ձեզ, այսօր ցույց կտան դա։ Բայց ժամադրություն գնալու համար այդքան էլ լավոր չէ։ Կարող են նյարդային լինեք և դա ազդի հարաբերությունների վրա և փչացնի այն։ Ուշադրություն դարձրեք նաև ձեր բարերին, հնարավոր են նաև կոնֆլիկտներ սիրելիի հետ։ Կենտրոնացեք և շատ ուշադրություն դարձրեք նաև համբերություն ունեցեք ձեր ընթացիկ գործերի վրա։ Փորձեք գրել այն, ինչ պետք է անեք։ Հնարավոր է եկամտի նոր աղբյուր գտնեք։ Ժամանակն է նաև սկսել ներդրումներ կատարել։ Ձեր աշխատավայրում ձեր կոլեկտիվը բավականին շատ կաջակցեն ձեզ այսօր։ Եթե պարտքեր ունեք, ապա հաշվեք ձեր բյուջեն և փորձեք վճարել որոշ չափ։ Առողջության հետ կապված կարծես թե հոգնել եք, ինչ-որ բաներ կարող եք դանդաղանել, որովհետև ավելի շատ լարված եք և նյարդային։ Հարգելի եկվորյակներ, լուսնի դիրքը ձեզ շատ կօգնի իրականացնելու ձեր ծրագրերը։ Օրվա ընթացքում հաճելի պահեր շատ կունենաք։ Ճիշտ որոշումներ կկայացնեք ձեր սիրելիի հետ միասին։ Եթե նոր գիտելիքներ ձեռք բերեք, ապա դա հաջողություն կբերի ձեր բիզնեսում։ Եթե ցանկանում եք այսօր գնալ ուղևորության, ապա հաջող կանցնի։ Շատ շահավետ գնումներ կարող եք կատարել։ Առևտրում ձեզ սպասվում է հաջողություն և նաև նոր բիզնես գործընկեր։ Եթե միայնակ եք և գնաք ճամփորդության, ապա այնտեղ կհանդիպեք որևիցե մեկին։ Եվ դրանք կլինեն երկարատև հարաբերություն։ Պատրաստվեք ձեր կյանքում փոփոխություններին։ Հնարավոր են նաև տեղափոխություն և նոր աշխատանք։ Այսօր փորձեք նոր գործեր չսկսել։ Միայն ավարտեք հները։ Աշխատանքային փոփոխություններ կունենաք նաև հնարավոր է առաջխաղացում։ Եվ ձեր ֆինանսական վիճակը շուտով կբարելավի։ Որոշ պետական աշխատողներ կարող են բոնուսներ ստանալ։ Եթե ձեզ պարտք են և չեն վերադարձնում, ապա ձեր ընտանիքի անդամներից որևիցե մեկը կօգնի, որպեսզի այդ պարտքը վերադարձվի։ Իսկ եթե դուք եք պարտք, հնարավոր է, որ ժամանակը երկարացնեն կամ նաև պարտքը չեղրալանեն։ Հարգելի խեցգետիններ,
Շատ լավ կլինի, որ ձեր նպատակների եւ գործողությունների համար պլան մշակեք եւ գրանցեք դրանք առաջիկա ամիսների համար։ Փորձեք ոչինչ բաց չթողնել, դրանից է կախված ձեր բոլոր գործերի հաջողությունը։ Ովքեր որ ունեն քրոնիկական հիվանդություններ, ապա ուշադիր եղեք, հնարավոր են սրացումներ լինեն։ Ավելի շատ հանգստացեք, զբոսնեք մաքուր օդում։ Ոմանք իրենց աշխատանքի հետ կապված կարող են գնալ ինչ-որ տեսարժան վայրեր նայելու, տեսնելու, կամ կգտնվեք այնպիսի մի տեղ, որով որ շատ հետաքրքիր տեսարան կունենա։ Օրվա հաջողակ ժամը 14-ից մինչև 16:00-ն է, իսկ գույնը դեղինը։ Ոմանց անսպասելի ժամադրության կհրավիրեն։ Կարող եք չմերժել, հիանալի ժամանակ կանցկացնեք։ Ոմանք կլինեն այսօր անդիմադրելի։ Ոմանք նաև կարող են նոր հարաբերություններ սկսել նախկին զուգընկերոջ հետ։ Շատ շուտով լրացուցիչ գումար աշխատելու առաջարկ կստանաք։ Համաձայնեք, քանի որ ոչինչ չունեք կորցնելու։ Կունենաք այդպիսով լրացուցիչ եկամուտներ։ Բայց եթե պետք է գումարներ դնեք և կասկածում եք, ապա ոչինչ մի արեք։ Այն մարդը, ում հետ որ վերջերս եք ծանոթացել, կարող է ձեզ աշխատանքի առաջարկ անել։ Հարգելի առյուծներ, ձեր աշխատավայրում դուք պետք է ապացուցեք, որ դուք ամենալավ մասնագետն եք։ Եվ այդպես կարող եք առաջ խաղացում ունենալ, եկամուտների ավելացում, նաև հեղինակություն։ Եթե ցանկանում եք սեփական բիզնես հիմնել, ապա հենց այսօրվանից կարող եք սկսել։ Ընտանիքում ամեն ինչ կայուն է։ Ոմանք էլ նաև ռոմանտիկ երեկո կանցկացնեն։ Ձեր բարենպաստ ժամը 12:30-ից մինչև 14:00-ն է, իսկ գույնը դեղինը։ Ոմանք կարող են կոնֆլիկտներ ունենալ իրենց սիրելիի հետ։ Այդ ամենը ձեր բնավորության պատճառով է։ Անտեսեք մանր-մուներ բաները և ճնշում մի գործ ադրեք ձեր սիրելիի վրա։ Եթե շարունակեք այդպես, ապա միայնակ կմնաք։ Ձեր մասնագիտական ոլորտում այսօրվա լուսնի դիրքը հիանալի է ձեզ համար, հաջողություններ կարող եք ունենալ։ Ձեր ֆինանսական վիճակը շուտով ավելի կբարելավվի։ Ոմանց աշխատավարձը նաև կարող է բարձրանալ։ Եթե վերջերս դիմել եք անձնական կամ բիզնեսի համար վարկի համար, ապա կարող եք դրական նորություններ ստանալ։ Շատ հեշտությամբ կարող են հաստատել առանց ինչ-որ ավելորդ քաշքշուկների։ Բայց այդ գումարները բավականին երկար ժամանակ նոր կավարտեք վճարել։ Հարգելի կույսեր, այսօր գեր ծանրաբեռնված կզգաք ձեզ, նաև նյարդային և լարված։ Դա կարող է հանգեցնել հիվանդության։ Ինչ-որ մարդկանց հետ դատարկ խոսակցություններ կունենաք, իսկ եթե նոր ծանոթություն ունենաք, դա շատ կարճ կտևի։ Բավականաչափ քնեք, սովորակ ռեժիմին, նաև կանոնավոր ուտելուն։ Այն ընտանիքները, ովքեր որ վիճված էին, ապա այսօր հնարավորություն ունեք հաշտվելու։ Ձեր հաջողակ ժամը առավոտյան 9-ից մինչև 10:00-ն է, և գույնը մուգ կապույտը։ Ձեր սիրտը լցված է սիրով։ Ոչ շատ ցույց տվեք ձեր զգացմունքները, ոչ էլ հետ քաշվեք, դա կարող է վնասել պարզապես ձեր հարաբերություններին։ Բարենպաստ օր է նոր ծանոթություններ հաստատելու և հին հարաբերություններն ամրապնդելու համար։ Այսօր հիանալի տեսք կունենաք։ Բավականին հաճախոսություններ կլսեք, մի ամաչեք, դուք արժանի եք դրան։ Եթե աշխատանք եք փնտրում, ապա հնարավոր է ձեզ օգնեն, որպեսզի լավ աշխատանք գտնեք։ Կցանկանաք ունենալ սեփական բիզնես։ Ցանկացած ռիսկից խուսափելու համար սկզբում համատեղեք աշխատանքն ու սեփական բիզնեսը, միշտապեք հեռանալ աշխատանքից։ Հիանալի օր է նաև սպասվում պաշտոնյաներին։ Եթե ինչ-որ մեկին պարտքով գումար էիք տվել և մոռացել, անգամ այսօր կարող եմ վերադարձնել։ Եվ եթե կրկին անգամ վարկ կամ պարտքով գումար կտաք, անպայման որևիցե փաստաթուղթ դիմաց վերցրեք։ Հարգելի կշերտներ, այսօր բարենպաստ օր է անձնական թղթերն ու կարևոր փաստաթղթերը կարգի բերելու համար։ Ավագ սերնդի ներկայացուցիչները ձեզանից օգնություն կխնդրեն։ Անցյալի բաց թողնված հնարավորությունները սովորենք մենք, որպեսզի այնպես անենք, որ տխրենք դրանց պատճառով։ Բայց հարկավոր չէ տխրել, պարզապես պետք է շարունակեք առաջ շարժվել։ Թույլ մի տվեք ինչ-որ մի բան փչացնի ձեր տրամադրությունը։ Օրվա կարևոր ժամը 18:00-ից մինչև 19:00-ն է, իսկ գույնը բեժը։ Սիրային հարաբերություններ կառուցելը ձեզ համար մեծ ուժ և էներգիա է պահանջում։ Եթե ձեր հետ կոպիտ խոսեն կամ կոպտություն կցուցաբերեն, ապա դա սրտին մոտ մի ընդունեք։
Ի վերջո ձեր սիրելին սիրում է ձեզ։ Պետք է հասկանալ, որ նա հոգնում է աշխատանքի ժամանակ։ Դրա համար շատ բան կարելի է եւ ներել։ Ովքեր որ ընտանիք չունեն, անպայման կունենաք։ Ոմանք աշխատանքի վայրում կամ աշխատանքային որևիցե ոլորտում կծանոթանաք հակառակ սեռի ներկայացուցչի հետ։ Աշխատանքային առումով փորձեք զբաղվել ընթացիկ գործերով։ Ընտրեք ամենակարևորները եւ հնարավորինս լուծեք ամենափոքր գործերը։ Կարգավորեք ձեր ֆինանսները։ Կարող եք ֆինանսական կորուստ գալ, նաեւ գողություն։ Եթե բիզնես ունեք, ապա հաշվապահին լավ ուսումնասիրեք։ Եվ խոշոր գնումներ մի կատարեք։ Աշխատավայրում դուք եւ ձեր տնօրենը, ղեկավարը կարող եք վիճել։ Եղեք մի քիչ սառնասիրտ։ Դա միայն ձեր շահերից կբխի։ Ֆինանսից մի փոքր նեղվում եք այսօր։ Ոմանք նաև պարտքեր ունեն։ Հարգելի կարիչներ, ձեր գործընկերները, նաև ընկերները, հարազատները ձեզ օգնության ձեռք կմեկնեն։ Եվ կզգաք, թե որքան են իրենք ձեզ գնահատում եւ հարգում։ Ձեզ բարդ, բայց արդյունավետ օր է սպասվում։ Ուշադրություն դարձրեք ձեր աչքերին եւ ստամոքսին։ Ձեզ համար այսօր միայն անբարենպաստ ժամ է։ Դա 14:30-ից մինչև 16:30 րոպեն է։ Այդ ժամին ոչինչ մի արեք։ Իսկ գույնը կապույտն է։ Ոմանք նոր ծանոթություն կունենան սոցցանցերով, նաև ծանոթությունների կայքում։ Նա կարող է բնակվել արտերկրում։ Ովքեր ամուսնացած են, ավելի շատ ժամանակ անցկացրեք ձեր ընտանիքի եւ սիրելիի հետ։ Աշխատանքը, գործերը, խնդիրները ձեզ հեռացնում են նրանցից։ Աշխատանքի վայրում հնարավոր է տարբեր կարծիքների պատճառով տարաձայնություններ լինեն։ Փորձեք զսպել ձեր զայրույթը։ Կազմեք նաև օրվա առաջադրանքների ցուցակը։ Տան հետ կապված բավականին ծախսեր ունեք, ոմանք վերանորոգում կարող են անել։ Փոխել նաև կահավորանքը։ Ամբողջ օրվա ընթացքում կարող եք ձեզ հոգնած զգալ։ Հարգելի աղեղնավորներ, շատ հանգստի կարիք ունեք դուք։ Աշխատանքն ու գործերը չափազանց մեծ ուժ ու էներգիա են ձեզանից տանում։ Հնարավոր են նոր ծանոթություններ։ Ձեր կենսապայմանները բարելավելու հնարավորություն կլինի։ Փորձեք գումար հետ գցել։ Օրվա կարևոր ժամը 11-ից մինչև 12:30 րոպեն է, իսկ գույնը սպիտակը։ Ոմանք կարող են գնալ ճամփորդության կամ արշավի ձեր ընկերների հետ։ Սիրային հարցերում ոչ մի փոփոխություն չկա, Վեներայի դիրքը այդքան էլ լավը չէ։ Ֆինանսական առումով ոչ մեկին մի պատմեք ձեր ֆինանսական ձախողումների մասին, նույնիսկ ձեր մտերիմ մարդկանց։ Դուք ինքներդ կարող եք գլուխ հանել ամեն ինչից։ Եթե մշտական եկամուտ չունեք, ապա դուք կարող եք ապրել կես դրույքով։ Ժամանակի ընթացքում կկարողանաք աշխատանք գտնել։ Եթե անգամ հիմա աշխատում եք եւ աշխատավարձը ցածր է, ապա շուտով եւս բարձր աշխատավարձով աշխատանք կգտնեք։ Ովքեր աշխատում են եւ աշխատանքի վայրում խնդիրներ կան, ապա ամեն ինչ կկարգավորվի։ Եթե վարկեր ունեք, ապա ձեզ կարող են հիշեցնել այդ մասին։ Օրվա ընթացքում ձեզ մի փոքր ծույլ կզգաք, չեք ցանկանա ինչ-որ բաներ անել։ Հարգելի այծյուղջուրներ, ուշադիր եղեք, վնասված կստանալու ռիսկերը շատ մեծ են։ Հոգտարեք ձեր մեջքի եւ ոտքերի մասին։ Եվ եթե հնարավոր է, փորձեք չվարել մեքենա։ Բացի դա, տանն էլ կարող եք վնասվել։ Օրվա կարևոր ժամը 14:30-ից մինչև 15:30 րոպեն է։ Առաջին հայացքից ձեր սիրային հարաբերությունները բոլորին թվում են շատ հաջողված։ Դա այդպես պետք է մտածեն բոլորը, բայց դուք ձևացնում եք, թե այդ առումով ձեզ մոտ ամեն ինչ լավ է։ Ոմանց կարող է այնպիսի հարաբերություններ սկսեք, որոնց մասին ուրիշները կարող են անգամ երազել։ Փորձեք չհիասթափեցնել ձեր կյանքի ընկերոջը, զուգընկերոջը։ Օրվա ընթացքում բավականին հմայիչ կլինեք։ Ֆինանսական առումով ամեն ինչ նորմալ է։ Եթե դեռ չեք վայելում մեծ բնակարանը, նաև բավականին շատ մեծ գումարներ չունեք, ապա շատ շուտով ձեր կյանքը կփոխվի։ Միայն պետք է համբերություն ունենաք, աշխատասիրություն։ Աշխատանքի վայրում ամեն ինչ նորմալ կլինի։ Բավականին շատ կշփվեք ձեր աշխատողների հետ։ Եթե ձեզանից այսօր վարկ կամ պարտքով գումար կվերցնեն, ապա փորձեք չտալ։ Նույնիսկ ձեր մտերիմ ընկերներին, անգամ ընտանիքի անդամներին։ Այդ գումարը եւ ձեր հարաբերությունները կփչացնի, եւ ձեր գումարները ետ չեն վերադարձվի։
Նաև եթե բիզնես ունեք, ապա այդ դեպքում էլ ոչ ոքին վարկով գումար մի տվեք։ Եվ պահպանեք ձեր փաստաթղթերը, հնարավորեն կորեն։ Հարգելի ջրհոսներ, շատ զբաղվեք սպորտով, ֆիզիկական վարժություններ արեք։ Դա կամրապնդի ձեր իմունային համակարգը։ Աշխատանքում ամեն ինչ հանգիստ է։ Բայց եթե նոր նախագիծ վերցնեք, ապա դա անելու համար մի փոքր կլարվեք։ Օրվա կարևոր ժամը 13:00-ից մինչև 14:00-ն է, իսկ գույնը պաստելային երանգները։ Ովքեր որ ամուսնացած են, օրը մի քիչ բարդ կլինի ձեզ համար։ Հնարավոր են կոնֆլիկտներ։ Ովքեր միայնակ են, ապա ևս նոր ծանոթություններ չեն սպասվում։ Եթե գրասենյակում աշխատանքի վայրում սիրավեպ է ցանկանում սկսել կամ դուք, ապա խուսափեք դրանից։ Մի վատնեք իրենց վրա ձեր ժամանակը։ Եղեք համբերատար և ձեր ժամանակն է կգա։ Եթե կասկածում եք ձեր զուգուն կերոջը սիրելին, ապա հետը խոսեք, ավելի լուրջ։ Բարենպաստ օր է հաշվապահական հաշվառման և հաշվետվությունների համար։ Հարկավոր չէ այսօր մեծ գնումներ կատարել։ Եթե դիմել էիք վարկի համար, ապա կարող եք դրական նորություններ ստանալ։ Միայն շատ մի վերցրեք, որքան որ կարող եք վճարել, այդքան վերցրեք։ Հարգելի ձկներ, ձեզ այսօր կարող են աշխատանք առաջարկել։ Հնարավոր է կարիերայի արագ աճ ունենաք։ Եթե ձեր հարաբերություններում անկայունություններ, ստրես, ապա ամեն ինչ կարող է վերականգնվել։ Ձեր կարևոր ժամը 15:00-ից մինչև 16:00-ն է, իսկ գույնը դեղին է։ Սիրային հարցերում աշխատեք դուք ինքներդ նախաձեռնողը չլինել։ Եվ բարենպաստ ժամանակ է շփվելու և կարևոր հարցերը լուծելու համար։ Օրվա ընթացքում ձեզ հարկավոր կլինի ձեր սիրելիների աջակցությունը։ Կարող եք նոր մարդկանց հետ ծանոթանալ։ Ֆինանսական և աշխատանքային առումով բարենպաստ օր է կարիերայի աճի համար։ Նաև ստեղծագործելու համար նույնպես։ Հնարավոր է մեծ եկամուտներ ստանաք նոր աղբյուրից։ Հասարակության մեջ բավականին լավ տեղ եք զբաղեցնում, ձեզ հարգում են և ձեր կարծիքը լսում։ Հնարավոր է ձեզ ֆինանսապես հովանավոր են։ Այսքանը առաջին մասի համար, իսկ հիմա ովքեր որ ծնվել են նոյեմբերի 9-ին։ Ինչպես գիտենք, դեռ կենդանակերպի նշանը կարիճ է, տարը՝ ջուր։ Ուժեղ կողմերը վճռական են, շատ բաց են, մարդամոտ են։ Իսկ թույլ կողմերը խոցելի են, հուզական անկայուն վիճակում են լինում, նաև չափից ավել համառ են։ Կանանց մոտ հաճախակի տրամադրության փոփոխություն է լինում, նաև խորամանկ են և գրավիչ, ունեն նաև սուր միտք։ Տղամարդիկ ավելի քաջ են, պերճախոս, վճռական, նաև սիրում են սիրավեպ անել տարբեր մարդկանց հետ։ Ծնված օրվանից նման մարդիկ ունեն շատ ուժեղ ներքին ձայն, գերազանց ինտուիցիա, որը տարիների ընթացքում ավելի ու ավելի է զարգանում։ Նրանք շատ զգայուն և զգացմունքային են արձագանքում տեղի ունեցող իրադրությանը, մարդկանց և շրջապատող իրականությանը։ Իրենք հիանալի հոգեբաններ են լինում։ Կանանց հետ շատ դժվար է շփվելը։ Բարդ բնավորություն ունեն, քանի որ նրանք քմահաճ են, փոփոխական տրամադրություն են մշտապես ունենում։ Բայց չնայած դրան, միշտ տղամարդկանց ուշադրության կենտրոնում են լինում։ Նրանք բացարձակապես չեն հանդուրժում մրցակցությունը կամ երրորդ կողմերի այդպես հարաբերություններ, եռանկյուն սիրավեպեր, խանդոտ են և նույնիսկ խորամանկ։ Տղամարդիկ բավականին նպատակասլաց են, համարձակ։ Նրանք ոչ մի բանից չեն վախենում իրենց ճանապարհին և գնում են դեպի իրենց նպատակը։ Հարաբերություններում իրենք պերճախոս են, ռոմանտիկ և հմայիչ։ Շատ սիրված են և բավականին շատ երկրպագուհիներ ունեն։ Բայց նրանք նախընտրում են վայելել կարճատև սիրավեպը և չեն սիրում լուրջ հարաբերությունների մեջ մտնել։ Նրանց հետ դժվար է ամուսնանալ։ Հաճախ նրանք ամուսնանում են բավականին ուշ տարիքում կամ մնում են միայնակ։ Նոյեմբերի 9-ին ծնված կարիճները կարող են լուրջ հարաբերություններ ստեղծել խեցգետինների, ձկների, խոյերի, կույսերի և այծեղջյուրների հետ։ Իսկ կշերկների և ջրհոսների հետ հարաբերություններ հաստատել չի հաջողվի։ Այսքանը, ձեզ բոլորիդ մաղթում եմ խաղաղ օր։